Նորաձևության առաջին ցուցադրությունը տեղի է ունեցել 1860-ականներին, երբ անգլիացի դիզայներ Չարլզ Ֆրեդերիկ Վորթը Փարիզում իր ստեղծագործությունները ներկայացնելու համար մանիկենների փոխարեն սկսել էր օգտագործել կենթանի մոդելներ։ Ամեն բան փոխվել է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ նորաձևության տները բացեցին իրենց դռներն ավելի մեծ լսարանի առաջ։ Latitude Երևանում հավաքվել էր high tech designer, մասնակցելու եւ իրենց ստեղծագործական գործունեությունը ներկայացնելու Երևանի Biennale արվեստի հիմնադրամի կազմակերպած նորաձևության ցուցադրությանը։ Այնքան տաղանդ կա եւ այնքան creativity կա, որ որոշեցինք պետք է fashion show անենք։ Հիմնադրամի ամբողջ mission եւ ամբողջ focus-ը support անել Երևանում եւ Հայաստանում այն ամեն ինչ ինչ որ կատարվում է արվեստի մեջ։ Մենք փորձում ենք այնպես անել, որ նման օրերը մի օրով չլինեն, այլ մենք շարունակաբար կարողանանք իրենց օգնել ինչով որ կարող ենք։ Ցուցադրության մասնակիցներից յուրաքանչյուրը տարբերվում էր իր եզակիությամբ, սակայն հաղթողը մեկն էր՝ Գալատեա բրենդն իր Techno Humanism հավաքածուով։ Երիտասարդ դիզայներ Անահիտ Գալատեան իր հավաքածուով փորձում է բարձրաձայնել սոցիալ-քաղաքական տարատեսակ խնդիրներ։ Հավաքածուի հիմքում մարդ արարածն է, տեխնոլոգիական դարում, կաշվե գոտիներ, փքված թևեր, ասիմետրիկ գծեր ու այլ փոքր մանրուքներ արտացոլում են մարդու մարմնի փոփոխությունները տեխնոլոգիաների մեծ կիրառելիության արդյունքում։ Մենք պետք է լինենք համախմբված բոլորս միասին, որպեսզի իրար հետ ուժեղ քայլենք ու ստեղծենք ավելի սիրուն հայկական նորաձևություն, մեր ներդրումը ունենանք, մեր լուման ունենանք այդ գործում, ու հուսամ ես իմ հաղթանակն էլ ինչ-որ սկիզբ կունենա այդ ամեն ինչին։ Միջոցառումը յուրահատուկ է նաև իր խոսնակներով՝ Yeezy Shoes-ի դիզայներ Մարալ Կալինյան, Gucci մոդել Արմինե Հարությունյան եւ Miss Հայաստան 2019 Լիաննա Ոսկերչյան։ Շոուն շատ հավես էր, շատ տաքրքիր էր։ Լիքը տաղանդավոր դիզայներներ ունենք։ Հույսամ Հայաստանում կզարգանա այս ամենը եւ ավելի շատ կլինեն նման միջոցառումները, որտեղ կթանում են նման միջոցառումները հենց զարգացմանը։ Շատ ուրախ եմ, որ հաղթեց հենց Անահիտ Գալատեան, ես շատ էի հավանում նրա աշխատանքները։ Ժյուրի անդամները կարևորեցին նման միջոցառումների կազմակերպումը եւ փաստեցին, որ հասարակական հավաքույթների ընկերական շփումների ու մասնագիտական կարծիքների փոխանակման համար սա լավագույն ձևաչափն է։ Սկսնակ դիզայներներին պետք է տալ հնարավորություն եւ հարթակ տրամադրել հավաքածուներ ստեղծելու համար։ Բազմ հաջողություններ եմ մաղթում եւ ցանկանում եմ, որպեսզի մենք միջազգային հարթակներում ունենանք շատ հայտնի բարձրությունների հասած հայ դիզայներների։ Նորաձևության պոդիումները օգտագործվում են ոչ միայն հագուստ ցուցադրելու, այլ նաև հասարակության լայն շերտերին ցանկացած սոցիալական խնդիր իրազեկելու եւ սկսնակ դիզայներներին ու մոդելներին հնարավորություն տալու համար։ Latitude Երևանը կշարունակի իր առաքելությունը հայ երիտասարդ արտիստների առջև հնարավորության դռները բացելու ու Հայաստանում արվեստի զարգացումն ապահովելու համար։